Մամա, ես իմ տունն ունեմ ու երկուզեմ այստեղ գիշերը։ Ռաֆին քո հետա։ Իսկ ես որ մտածում եմ պիտի գնամ Գայայի մոտ։ Վերջ։ Քեզ եմ հարցնում, ուր էիր։ Դու մեր Արամիտաժի ճկուտը չարժես։ Նինա, ինչի ես տեսնում։ Շատ գեղեցիկ տեսք ունեք այսօր։ Ես որոշել եմ, այդ գործի մեջ մտնող եմ։ Կձգես։ Դե ինչքանով կձգեմ Ռոշանյան, այդքանով էլ կմտնեմ։ Գայ։ Ռոշանյան, հանգարց տղուտ գերին չդառնաս։ Ինձ նայի, քեզ խղճա։ Ծառկարակն եմ ընկել։ Տղես քանի փոքր էր, վախում էր էլի ինձնից, ծեծից վախում էր, 100 մետրից տենում էր ինձ ու փախնում էր։ Հիմա մեծացել երկը էս շատ առ է, ու կա իմ ադեմս ու դո շատ ալի։ Չէ, հա։ Ահա, առանց վախենալու կա իմ ադեմս ու ասում է դե խփի։ Խփում ես։ Հետո ինչ որ խփում եմ, իմ ձեռը ցավում, ջան ու ջանդակով բաբկենիչ ինձ ակաշեմ։ Բայց այստը դատարկ։ Չէ, ես այդ առումով հանգիստ եմ։ Տվես խելոքը։ Ռոշանյան, այդ տարիքում բոլորը երեխեքն էլ խելոք են։ Բակուրից միջև ատվետ տար սովորացրի, հոգիս դուրս եկավ։ Աչքիս ինձ է սովորացրի, որ հիմա քեզ է ատվետ տալի։ Ճիշտ ես ասում։ Հեմետ չգցենք։ Կարամ գցենք, ամիր բեկյան, բայց գործը պտի պակենք, գործ այսօր պտի պակենք, գնանք մի տեղ նստենք, ուզածի չապ խմենք, ես էլ մարդկանցի չէ, որ հարպած գործարկ կնքենք։ Այ մալատեց Բաբկենիչ, երկու ոտով աշկս մտար։ Այ մարդ, ես կո հետ վաղուց պետք է անգերություն անեի, ընգել եմ մարդ եմ մանգալի, որ հետը գործ անեմ, մարդը դեմս նստաց։ Ամեն դեպքում արի վաղը հանդիպենք։ Աբայց խի է։ Դե, այսօր տրամադրություն չունեիր։ Մի երկու բաժակ խմել ես կոկոնը տակացել է։ Հետո մի բան էլ ինձ չանեմ, կասես տարավ խմացրեց ու ստորագրել թղթեր դեմ տվեց։ Աբրես Մապկենիչ, հարգում եմ։ Ես որ նվիրվում եմ Օտիդո։ Բայց հանգարց Աստվաշյանի, որ թշնամանանք Բաբկենիչ։ Պարզվում ամենք նույն բնավորություն ունենք, Ամիր բեկյան։ Իսկ այն մարդիկ, ովքեր նույն բնավորություն ունեն, կամ ընկերանում են, կամ դառնում են ողխերիմ թշնամիներ։ Դե ուրեմն մենք էլ ընկերություն կանենք, մինչև որ կապը կդրի։ Լավ, մենք այսօր ոչ մի պայմանագիր չենք ստորագրի։ Աստորեն, այսօր դատարկ ձեռով եմ, հա, տուն գնալու Ռոշանյան։ Չէ, եթե ուզում ես, կարող ենք հուշագիր ստորագրել։ Հուշագիր։ Այդ որն է։ Դե ձևական թուղթ է, որ ես ու դու որպես ընկերներ նշում ենք, որ այս ինչ գործն ենք սկսում։ Այդ լավ բան է, հետ ստորագրենք։ Վաղը այսօր թողնելիս մոտ բարձեն ամ էլի, տեսեք ինչ մարդկանց հետ եմ ընկերություն ունենում։ Լավ, պայմանավորվեցի։ Ուղղից մեկը դեմը չի ավատար։ Չնայած ինչ եմ ասում, սկի իմ աղոտը չի գալի, որ ես կուխնայամ կանգնը ծամոն եմ լվալ։ Դե երեխեն լավ բոնել, ինչ ուզում ես ասա։ Ոտքով կանցնել, որ ես անի ինձ ասկ կապտան։ Սի, կարող այդս մի բան կատարգմով ես խաբար չկը։ Չինոն էլ աչքի սկսել է սիրունանով։ Չէ, անի թղթերի հարցով պետք զբաղվել։ Երեխում պետք է մանկը տնից շուտ հանել, թե չէ, մեկ էլ տեսար Ջինան փոշմանեց։ Այդ զրուցակիցն ես, որ մենակ ես խոսում։ Էն էլ ոնց ունեմ,
Զրուցակիցունը աշխարհը չունի։ Դե լասա, տեսնեմ ինչ ես վերկացել։ Չես տեսնում, արդեն լավացել եմ։ Հա որ։ Լե։ Հայելի։ Տակություն էլ չունես։ Բա ինչ սարքեմ ունես։ Դե չգիտեմ։ Իսկ դու ինչ գիտես սարքել։ Որ ճիշտն ասեմ, ոչ մի բան։ Բայց մի բան կհորինենք։ Դու ասա ինչ ես ուզում։ Դե օրինակ մեզ ձվածեղ էին տալի, թեյ, պանիր, կարակ, ջեմ։ Так, ուրեմն ձուն եմ, պանիր ունեմ, թեյ կանենք, ջեմ ունեմ, մի րոպե, կարակ չունեմ։ Բա հիմա ինչ եմ կանելու։ Ես հիմա շատ կվազեմ խանութ, կարդամ կգամ։ Չէ, դու մոռացել ես, որ մաման չի թողել ինձ մենակ թողած։ Հա, ճիշտ ես, բա ինչ անենք։ Լավ, ես մտածեցի, ես ուրեմն կարակ ու ջեմ չեմ ուտի։ Որ ճիշտ ասա, ես ինձ ջեմ չեմ սիրում։ Դա վազի լվացում, ինչեր ես տեսնեմ ինչ եմ անում։ Մտեք։ Հաշվենք, որ գործի մեկնարկ կտրվեց։ Ամեն ինչ լավ կլինի, Բաբկենիչ, մի մտածի։ Նորա դու ես։ Այ, ես եմ, Կայ։ Շատ ես փոխվել։ Երևի եթե դրսում տեսնեի, չճանաչեի։ Իսկ դու ընդհանրապես չես փոխվել։ Նենա, վերջացրու։ Նստի։ Հեչ մտքովս չէր անցնի, որ այստեղ կարող է հանդիպենք։ Արսենին պատահական տեսա փողոցում։ Դե գնացինք սրճարան։ Նստեցինք, զրուցեցինք։ Հիշեցինք ուսանողական տարիները։ Ինքն էլ ասաց, որ իր կլինիկայում գլխավոր բժշկի տեղի ազատվել։ Ու գլխավորի պաշտոնը քեզ առաջարկեց։ Ուհ։ Պարզան։ Լավ, քեզանից պատմեմ։ Ամուսնացել ես, մենակ չասես, որ արդեն թոռներ ունես։ Չէ, թոռներ չունեմ, տղա ունեմ, բայց դեռ փոքր է։ Իսկ ես պատրաստվում եմ տատիկ դառնալ։ Լավ է։ Փաստորեն մեզ մոտ ես աշխատում։ Հա, բայց ճիշտն ասած շատ դժվար եմ ընտելանում։ Օտար կոլեկտիվ է, օտար մարդիկ։ Մի խոսքով էս ասպարեզը ինձ համար լրիվ նոր է։ Ճիշտ ես, այստեղ մեր կուրսից ոչ ոք չի աշխատում։ Մեզ մոտ միայն երիտասարդներ են աշխատում։
Ամուսինը դել է բժշկը։ Հա, բժշկականն է ավարտել, բայց մեզնից մի քանի տարի առաջ։ Դու նրան չես ճանաչի։ Միշտ հիշում եմ այն երեկոն, երբ Արսենը քեզ ամուսնության առաջարկ արեց։ Մեր բոլորի աչքի առաջ։ Ու դուք դառաք մեր կուրսի առաջին ամուսնական զույգը։ Ռոմանտիկ տարիներ էին։ Նստի, սուրճը խմես։ Չէ, շնորհակալ եմ։ Ես ուղղակի կես տարին մեկ կլինիկա եմ գալիս, ընդհանուր հետազոտվում եմ։ Դրա համար եմ եկել։ Պարզ եմ։ Նստի։ Նինա Գրիգորիևնա, կանցնեք իմ մոտ։ Հիմա կկարգադրեմ քեզ կուղեկցեն հետազոտման։ Ինչ որ առողջական խնդիրներ ունես։ Չէ, ոչ մի խնդիր չունեմ, ուղղակի կես տարին եք պրոֆիլակտիկ նպատակով ստուգվում եմ ընդամենը։ Պարզ եմ։ Վայ։ Գայա Ալեքսանդրովնա, здравствуйте. Շուտվանիցա կեստը։ Վարև Նինա ջան։ Ոնց եք, ոնց է Ալենչիկը։ Լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Ну что, будем обследоваться? Իհարկե, հենց դրա համար եմ եկել։ Դե գնամ։ Գնամ ես։ Անի ջան, դու ուզում ես չէ Իմուջինա հետ ապրես։ Ուրեմն ես այդ գործով պիտի զբաղվեմ, չէ՞։ Ուրեմն սենց կանենք։ Ես քո վրա դուռը կփակեմ, գնամ այդ հարցով կզբաղվեմ, բայց դու ինձ պիտի մի բան խոստանաս։ Ոչ մեկի առջև դուռը չբացես։ Խոստանում ես։ Խոստանում եմ։ Ապրես։ Հան, արամ, ոնց ես։ Լավ եմ արդեն, լիով։ Գիշերը նորմալ քնել ես, թե ծավերում էիր։ Չէ, նորմալ էր ապեր։ Սոնան մոտս էր։ Բա հիմա ուրա։ Մի ժամով դուրս եկամ, ինչ-որ աշխատանքի պիտի ընդունվի։ Հա, ինչ են ասում, երկար ես պարկելու։ Ապեր, չգիտեմ, Միքայլյան այսօր նայեց, ասաց, վաղը դուրս կգրի։ Բայց դես ուզում եմ այսօր դուրս գրվեմ, լիով։ Դե եթե քեզ լավ ես զգում, մնաս ինչ անես։ Ասել եմ, որ օտարներից բան չվերցնենք։ Բայց ես քեզ օտար չեմ։ Հիշեցի, մաման ոչ մեկ չի։ Մամ, ես դու տանը մենակ ես։ Ուհ։ Ոնց թե։ Կարինը թողել է քեզ մենակ ու գնացել է։ Արմստի։ Շնորհակալ եմ։ Հա տղա ջան, ոնց ես։
Լավ եմ, արդեն պապ, լավ եմ։ Դու, Լևոն։ Լավ ձեզ, Ավետ։ Կներես, շուտ չէի կարա գայի, դասախոսության էի։ Նորմալ է, պապ, ես արդեն լավ եմ։ Միքայելան ապխո դարել, հա՞։ Հա, առավոտ ստեղ էր։ Եվ ինչ ասում։ Պապ, ես ուզում եմ այսօր դուրս գրվեմ։ Պետք է ուզելով չի, Միքայելան ինչ ասում։ Պապ, Միքայելան առավոտ է նայեց ու արձանագրեց, որ ամեն ինչ նորմալ է։ Ինքը ուզում է ինձ վաղը դուրս գրի։ Բայց մնամ ստեղ, ինչ անեմ, պապ, խնդրում եմ, գնա հետը խոսա, թող դուրս գրի, գնանք տուն այսօր։ Բարև ձեզ։ Բարև, Միքայելան։ Միքայելան, ես կարող եմ Արամին տուն տանեմ այսօր։ Եթե այսպես շարունակվի, վաղը դուրս կգրենք։ Դու մի անհանգստացի, ես վիրակապը տան պայմաններում կանեմ։ Այդ դեպքում ես գնամ թղթերը պատրաստեմ։ Շնորհակալ։ Դե մինչև Միքայելան այդ թղթավանությունը անի, Սոնան էլ կգա ու միասին կգնանք տուն։ Ինչի Սոնան որտեղ էր։ Գիշերը մոտս էր, պապ։ Գործ ուներ դուրս եկավ։ Լևոն, Սոնայի մասին ինչ կասես։ Դե Արամի հանդեպ, որ շատ ուշադ իրա։ Ուրեմն սիրում ա։ Պապ, եթե ես աշխարում կամ է կումից ես ուզում եմ երեխա ունենալ այդ Սոնան։ Կունենաս, տղաջան, կունենաս։ Չեմ կարծում, որ Սոնան Էլենի պես դա կարևոր չի լավ։ Բա գալուց մեքենայի մեջից Էլենին ու Կիկին տեսա։ Երկուսն էլ տենց փորիկով էին։ Լևոն ջան, դու Արամի ամենամտերիմ ընկերն ես ու շատ լավ գիտես, որ Էլենը հղիության պրոտեզ է դնում։ Դե գիտես, Հայաստանը չի ուզում, որ ավել պակաս ամենտեղ խոսեն։ Ես որ մարդու բան չեմ ասի։ Ճիշտ էլ կանես։ Պապ, դու գիտես, չէ՞, որ Էլենը մեզ չի թողնելու, որ երեխուն տեսնենք, ինչ ենք անելու։ Արամ, Էլենը չի կարա տենց բան անի, հենց երեխեն ծնվեց, մենք միանգամից կմտնենք դատարան ու դատական կարգով ես այդ հարցը կլուծեմ։ Արամ, օրենքով դու իրավունք ունես քո երեխուն տեսնելու։ Հիմա դու ի՞նչ ես ուզում ասես, Լիով։ Ես իմ երեխուն պիտի դատարանով տեսնեմ։ Վերջացրեք, համ։ Կամուսնանա Սոնայի հետ ու բնական ճանապարհով երեխա կունենաս։ Հա, պապ։ Բայց ես չեմ կարա հրաժարվեմ իմ առաջնեկից։ Իսկ ես ով ասում հրաժարվի։ Սոնան ոնց որ ուշանում ա։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Չէ, սա թողնում է ինձ մոտ։ Ինչի միանգամից փակեցիր։ Սովորություն ա, գայ։ Բայց միջև իմ մտնելը բաց էր։
Ինչ ես ուզում, Գայ? Ես ուղղակի ուզում եմ իմանամ, ինչ ես պահում այդ սեյֆում, որ երբ ամեն անգամ ես ներս եմ մտնում, դու ուխառնում ես իրար ու դուրը փակում ես այդ սեյֆի։ Դուք բոլորդ էլ խաբեբաներ եք։ Դու էլ դու խաբեբան ես, Շինյա։ Հա, դու ծախ ու արարատ ես, Շինյա, դու ինձ խաբեցի։ Ես իմ հոգին բացեցի քո առաջ։ Դու ինձ անեց լիքը ինֆորմացիա ունեցար։ Հետո ինչ արեցիր Ամիր Բեկյանին, ծախեցի, Շինյա, չէ, ես շատ լավ եմ հիշում, Շինյա։ Դու հենց խարտախության համար էր նստել էր։ Հա, հիմա էլ դուրս ես եկել, դուրս։ Դու ասան ես, Շինյա։ Կարեն, ես քեզ ասել էի, որ Անին տանը մենակ չթողնես։ Հա, բայց… Ասել էի, թե չէ։ Ասել էիր, ասել էիր։ Չէ, դու երբեք չես փոխվի, Կարեն, երբեք։ Դու հասկանում ես, որ դա շատ վտանգավոր է։ Ջին, բայց… Չէ, դու չես հասկանում։ Կամ դու չես հասկանում, կամ քեզ միևնույնն է։ Ջինա, ինձ միևնույն չի։ Բայց եմ միևնույն չի, ինչ էիր տանը մենակ թողել, հն, ինչի։ Էդ ինչ կարևոր գործ է, որ Անից բարձր ես դասել, Կարեն։ Էդ ինչա։ Այսօրվանից էլ Անին մանկատուն չի գնալու։ Ինքը այսօրվանից մեր հետ ապրելու։ Ես քեզնից ոչինչ չեմ թաքցնում։ Չեմ հավատում։ Դու ինձ վաղուց հաշվետու ես։ Ինչ ուզում անում ես։ Կարևոր բաների մասին ես քեզ միշտ էլ տեղյակ եմ պահում։ Իսկ անկարևորները, կարծում եմ, քեզ առանձնապես չեն հետաքրքրում։ Ինձ հիմա ամեն ինչ է հետաքրքրում։ Ամեն ինչ։ Օրինակ։ Օրինակ։ Երբ ես հանդիպել Նորայից։ Խոսի։ Ինչի՞ չես պատասխանում։ Բարև ձեզ, պարոն Քարամյան։ Բարև Սոնա։ Բարև Լևոն։ Բարև Սոնա ջան։ Արամ, ես ինչ ես վերկացել։ Ամեն ինչ նորմալ է, Սոնա։ Արամին դուրս են գնում։ Հա, ասում քեզ ենք սպասում, որ գայիր, միասին դուրս գայինք։ Նորայի նշանակումը ես եմ արել, բավ պիտի աներ։ Այդ էլ քեզ տեղյակ պիտի պահեի։ Այն օրը, երբ Էլենա ասաց, որ հիվանդանոցում հանդիպել են նոր նշանակված բժիշկին, գլխավոր բժիշկին, դու ոչինչ դրա մասին չասացիր, ընդհանրապես։ Ես նույնիսկ չհասկացա, թե որ Նորայի մասին է խոսքը գնում։ Իսկ դու ինչ պիտի հասկանայիր, հմ, ինչ, ես ինչ պիտի ասեի։ Դու ինձ ուղղակի պիտի ասեիր, որ մեր կուրսի Նորային նշանակել ես մեր կլինիկայում գլխավոր բժիշկ, ընդամենը դա։ Իսկ այդտեղ ինչ մի առանձնահատուկ բան կա։ Չեմ հասկանում։ Նորայի հետ պատահաբար հանդիպեցինք, խոսեցինք… Սրճարանի։ Հա, սրճարանում։ Ինքը ասեց, որ աշխատանք չունի։ Ես էլ առաջարկեցի։ Դու էլ իրան առաջարկեցիր, որ գլխավոր բժշկի պաշտոնը Նորան ստանձնի, Նորը հայկվնեն։ Դուր։ Ինչ է։ Սեյֆի բանալին։ Դու ինձ արդեն վիրավորում ես, Գայ։
Եթե սեյֆում ես ոչ մի արտասովոր բան չգտնեմ, պարոն Ռուշանյան, Արսեն Բաբկենիչ, ես ձեզանից ներողություն կխնդրեմ։ Դուր ասեցի։ Խնդրեմ։ Գայ, հատ-հատ պիտի ստուգես, հա? Այո։ Գոնե ասա, ինչ ես փնտրում։ Հանգիստ տեղի, կասեմ։ Գայ, դու չես զգում, որ մեր համատեղ կյանքը անտանելի է դառնում։ Արսեն, մի խանգարի։ Բայց ինչն ա քեզ հետաքրքրում։ Ասա ես քեզ կտամ։ Ասեցի մի խանգարի, Արսեն։ Ես ինչ եմ։ Եսա Միրբեկյան նովը։ Բիզնեսմենը, գործարար, իմ պարտնյորը։ Մենք այսքան ազատ գումար ունենք։ Էդ ինչ կապ ունի, Գայ։ Այս գումարը երբ ու որտեղից է գոյացել։ Մի օր Սոնաս կամ ուսնանա ու ես այսենց մենակ կմնամ։ Չէ, Մարո ջան, Սոնան քեզ երբեք մենակ չի թողնի։ Ինչ գիտես։ Գիտեմ, որ ասում եմ։ Դու ոչ մի բան էլ չգիտես, Սեդա ջան։ Ուղղակի ցանկալին որպես իրականություն ես ներկայացնում։ Ես կբացեմ։ Ոայ, Սոնա ջան։ Վալես եկաշ։ Ոնց ես մամջո։ Հա, մամ, Հարամին հիվանդանոցից դուրս գրեցին։ Պարոն Հարամյանն ու Արամ ինձ տուն բերեցին ու իրան գնացին։ Ոնց է Արամը։ Լավ է, մամ ջան, արդեն լավ է։ Հայ դեպ, ես ձեր համար ուրիշ նորություն ունեմ։ Ինչ նորություն, Սոնա ջան։ Հիշում եք, որ ասում էի անշարժ գույքի գործակալությունում պիտի գործավարուհի աշխատեմ։ Հա, հիշում եմ։ Հա, Սոնա ջան, հիշում եմ, այն որ ղեկավարն էլ կիներ, չէ՞։ Հա, հա, Սեդա ջեզյա։ Ուզում եմ ասել, որ վաղվոնից աշխատանքի եմ, կարող եք ինչ նորհավորել։ Բանից լավ է։ Արսեն, դու պատրաստվում ես ինչ որ նոր գործ մեջ այսքան ներդրում անես։ Հա, պատրաստվում եմ։ Ու ինչ ես ուզում անել։ Կարամ իմանամ։ Նոր բժշկական համալիր եմ կառուցելու։ Որինչ։ Ամիրբեկյանը ուզում է գործի մեջ ներդրում անի։ Ինչա վատ է։ Չէ, շատ լավ է։ Բայց դու որտեղից ես այդքան գումար գտնելու։ Այդ քո խելքի բանը չի։ Այդ ուրիշ ասում ես, որ ինձանից թաքուն բաներ չես անում։ Գա, ես ինչ անում եմ, մեզ համար եմ անում։ Եթե այն գլխից ես ձեռքս վերցրած չլինեի հորը թողած բիզնեսները, դու վաղուց տանուլ էիր տվել, վաղուց։ Ես գիտեի, ես զգում եմ, որ դու ինձ անց թաքուն ինչ-որ բաներ ես անում։ Առաջ ես մտածում էի, որ ես ամեն ինչ հետ ավետն էլ կապ ունի։ Բայց այ հիմա հասկացա, որ ինքը ընդհանրապես ոչ մի կապ չունի այս ամենի հետ։ Դրանունը չտաս, Գայ։ Խեղճ ավետ։ Հիմա սննկացման եզրին է։ Ինչ ուզում են էլ ստացա։ Դու տենց բոլորին կկործնես։ Ում բոլորին, Գայ Ալեքսանդրովնա։ Բոլորին։ Դու քո աղջկան էլ կկործնես։ Դունիան հանգստացիր։ Ես իմ երեխուն երբեք չեմ կործնի։ Կկործնես։
Eu ce să ascam vor Elena e tăgaia hande piscapes antarbeș, ci încă zeveș ci tapu. În ce să nu? Zanume Melenin. Ես իրեն ասել էի, չէ՞, որ այդ Ռաֆի է չհանդիպի։ Բայց չէիր ասել, թե ինչի։ Ինչի պիտի Էլենը հրաժարվի մի տղայից, ում հանդեպ զգացմունք ունի, ում հանդեպ անտարբեր չի։ Ինչի։ Որովհետև ես եմ տենց ուզում, գայ։ Ես։ Այդ քո եսը մի օր քեզ կկործանի։ Դավիթին սպանեցին։ Սաշան իրա բանտախեցում կախվեց, ինք ահագին գումար կորցրեցինք, բայց դու մատըդ մատին չխփեցիր։ Նույնը պապայի կտավների գողության ժամանակ։ Լսի, ես քննիտ չեմ, որ սրանարայ ետևից ընկնեմ, մանավան, որ այդ մարդիկ արդեն գոյություն չունեն։ Այ հենց է տավար գոյություն չունեն։ Ինչ ես ուզում, գայ։ Ինչ ես ակնարկում։ Չլինի ինձ ես կասկածում այդ մարդկանց սպանության մեջ։ Հաստորեն քննի չէ ճիշտ էր։ Ինչ էր ասում այդ հիմարը, գայ, գայ! Չէ, սենց չի կարելի, ես հարցին լուծում ապետ տալ, նստի։ Զանգի Լևոնին ասա, որ քո Էլենի ապա արձանի հարցը արագ լուծի, հետո գնանք Սոնային ուզենք։ Հա տղես, ոնց տեսնում եմ դու Սոնայից հրաժարվող չես, բոլոր ճակատներում տանուլ ենք տալիս։ Ունը սիրո ճակատում դու աղթանակ արդանակ է, հետո տենենք գլխներիս ինչ է գալիս։ Պապավատը ամեն ինչ լավ լինելու։ Սոնայն ուզում եմ բերենք, մեր տուն ու միասին ապրենք։ Եթե իհարկե դու դեմ չես։ Ես ինչ ես խոսում տղա ջան, ես ոնց կարամ դեմ լինել։ Ես տունը ում համարա, հմ, ինձ մի հատ ննջասենյակ, մի հատ աշխատասենյակ, մնացածը ձերնա։ Մերսի, պապ։ Ոչինչ, ոչինչ, տղա ջան, անցյալը ջնջելապետ քո շարժվել առաջ։ Ճիշտ ես ասում, պապ, դու կարևորը հանգիստ տեղի, հավատա ամեն ինչ լավը լինելու։ Դու վաղը գնա կլինիկա, ես վախենում եմ արսեն ինչ-որ նոր բան ձեռնարկի։ Ինչ ես կարծում, պապ, ինչ կար արսենը ձեռնարկի։ Չգիտեմ, հա, կան ինչ եմ ուրացել, սա վերցրու։ Ես ինչա։ Միքայելյանին խնդրեցի, որ քո հիվանդանոցում պարկելու ժամանակահատվածը երկարաձգի։ Դա քեզ երևի վաղը պետք է գա տղա ջան, կլինիկայում։ Քնեց։ Քնեց։ Նոր։ Ինչ։ Ինչ որ մի բան են չի։ Ես գում եմ։ Ինչ-որ բան ա եղել։ Ինձ թվում ա Գայան ինչ-որ բան գիտի։ Մերիսիս նայում ա ոչինչ չի ասում, բայց ինձ թվում ա նա տեղյակ ա իմ բոլոր գործողությունների մասին։ Ես այդպես եմ զգում։ Իսկ ինչ ես արել։ Ինչ եմ անում ես, Նոր։ Չգիտեմ։ Մեր ապագա կյանքի համար հող եմ նախապատրաստում։ Աստված իմ, երբ այդ օրը գալու։ Կգա, կգա, հաստատ կգա, մենակ թե հասցնեմ,
Մենակ թե կարողանամ իրականացնեմ իմ բոլոր ծրագրերը։ Հետո թող պատերին խփի իրան։ Այսօր կլինիկա էր եկել։ Գիտեմ։ Բա ինչ էիր ասում, որ ինքը պարբերաբար կլինիկա է գալիս։ Ինչ որ բան ասել։ Չէ, ինչ պետք է ասեր։ Ինձ տեսավ, աչքերը կլորացան։ Նոր։ Ինքը ոչ մի բանից տեղյակ չի։ Մենակ դու քեզ չմատնես։ Հարցնում էր ամուսնացածը, մ ամուսնացած չեմ։ Երեխա ունեմ, թե չէ։ Ինչ ասացիր։ Ասացի, որ տղա ունեմ։ Պատկերացնում Գայայի վիճակը։ Երբ որ իմանա, որ բաբկենի հայրը ես եմ, ինչ կկատարվի հետը։ Ես այսքան տարի հենց դրան եմ սպասում։ Այսօր իրան նենց էր կլինիկայում պահում, կարծես ես իրա աշխատողը լինեի։ Ոչինչ, նոր ջան, ոչինչ։ Դիմացի։ Մի քիչ դիմացի։ Լավ։ Ես գնամ։ Արցան։ Նոր, պետք չի։ Արդեն ուշա։ Գոնե այսօր մի քիչ շուտ գնամ։ Կհասցնես։ Նոր, ես ամեն անգամ Գայային չեմ կարող ասել, որ մինչև կես գիշեր օֆիսում եմ եղել։ Հասկանում ես, չեմ կարող։ Իրա մոտ ես վասում։ Ինչ ես ասում։ Հասկանում ես, ինչ ես ասում։ Հենց ժամանակ պետք է Ավետը Գայայի հետ ամուսնանար։ Որ մենք էլ իսուր այսքան ժամանակ չկորցնեինք։ Այդ ինչ ժամանակ ենք մենք կորցրել, հմ։ Ես միշտ էլ քեզ նոյեմ տարված եղել, այն ժամանակ էլ, ու մենք ուշ թե շուտ միասին պիտի լինեինք։ Հասկանում ես, չեմ ուզում իրա ներկայությունից ինձ նվաստացած զգամ։ Գուցե ընկերանաս հետը։ Դու քո ասածին հավատում ես։ Ինքը միշտ էլ բացի Բելայից ուրիշ ոչ մեկի հետ ընկերություն չի արել։ Քիթը ցցած նենց էր ման գալիս, կարծես ինքը վերին արդի ծորենը լինի։ Ու այդ առումով ինքը չի փոխվել։ Ինքը ընդհանրապես չի փոխվել։ Դեմ գիտեմ։ Լավ, նոր։ Ես գնամ։ Սոնա ջան։ Հա, մամ ջան։ Պարոն Քարամյանը քեզ ո՞նց է վերաբերվում։ Լավ, մամ։ Եթե վատ վերաբերվեր, ինձ տուն չէր բերի։ Չէ, երևի դու Արամի հետ էիր ու ինքը ուղղակի։ Չէ, մամ։ Հենց ինքը առաջարկեց, որ ինձ տուն բերի։ Ես զգում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու բալես։ Սոնա, ինչի նեղվեցիր։ Մի նեղվի, ցավդ տանեմ։ Ես քո Արամի հանդիպումներին դեմ չեմ։ Ուղղակի մնում է, որ ամեն ինչ մարդավարի անենք։ Հա, մամ ջան։ Սոնա, երևում է Սոնաս մինչև հիմա ինձ չի ներել, որ սկզբում կտրականապես դեմ է իրենց հանդիպումները։ Ինքս այն չի անում, բայց ես ամեն ինչ զգում եմ։
Ես ինչ եմ նշանակում։ Ձերդ եմ։ Ինչ ես նշանակում։ Ասում էր այսօր պապայի հետ կխոսի ու կհամոզի։ Ասում էի չէ, որ կխելոքանամ։ Կարաս չհաշվես, Բարքեմիչ, Սրապը 7 անգամ հաշվել։ Ես հաղյուրության փաստի հետ կապված ոչ մի խնդիր չունեմ, բայց հայրությունը կընդունեմ միայն ԴՆԹ անալիզից հետո, վերջ։ Եվ ասեմ դու ով ես։ Հա, լսում եմ, պարոն Հուշանյան, ասցիք, որ ինչ-որ բան ունեք խոսելու։ Էլենից հեռու մնա։ Ինչ։